Star News-ը առաջիններ հայտնել, որ Տերասան Դավիթ Աֆրիկյանի անձնական կյանքում փոփոխություն կա։ Տերասանը ամիսներ առաջ իր սոցիալական աջերում հայտնեց իրելի ունենալու մասին։ Իսկ ահա օրեր առաջ զույգը նշանադրվել է։ Այդ մասին եւս տեղեկանում ենք Դավիթի Facebook-յան էջից, որտեղ նա փոխել է իր կարգավիճակն ու հայտնել նշանված մասին։ Դավիթի սիրելին Լինդանել արձագանքել է այս գրառմանն ու նշել Ամենալավը դեռ գալու է։ Հիշեցնենք, որ Դավիթի սիրելին Լինդան բնակվում է Ամերիկայի Մյացալ նահանգներում, նա զբաղվում է պրոֆեսիոնալ ټینسով։ Զույգը հաճախ է համատեղ հարապարակումներով կիսվում Instagram-յան էջում եւ ցույց տալիս թե որքան երջանիկ է։ The East Star News-ը շնորհավորում է զույգին լավ լուրի կապակցությամբ։ Ձենք ներկայացնում նաեւ Դերասան Դավիթ Աֆրիկյանի վերջին հարապարակումը Facebook-յան էջում, որտեղ նա հայտնում էր Լինդայի հետ նշանադրության մասին։ Օրերս Դավիթն ու նրա սիրելին, իրեն սոցիալական աջերում, quisvel էին հուզի Չոլովակով, որտեղ երևում է, թե ինչպես է դերասանը դիմավորում իր սիրելին։ Քես էդ անկախ ամեն ինչից։ Չոլովակին կից գրել էր Լինդան նշենք, որ Դավիթն ու նրա սիրելին՝ տարեսկզբին մեկնել էին Փարիզ, որտեղից էլ կիսվել էին Ժերմսի հարատլուսանկարներով։ Այս ընթացքում արված մի քանի հրաապարակումներից մի բան པարզ է դառնում։ Զույգը իրող որ անկեղծ ու շատ մեծ սիրով սիրում է իրար։ Լինդան հրաապարակումներից մեկին կից գրել էր հետևյալը. Անկասկած դու կintérêt նրան ուm կկարոտես կկ նույնիսկ կողքին նստած ժամանակ, ուm կարոտից անպայման կհիվանդանաս։ Իսկ հալինդայի մասին խոսելով Դավիթը նշել էր հետևյալը. Նա իմ երազանքների արտացոլանքն է։ Իմ Լինդա, շնորհակալ եմ, որ դու եկար իմ կյանք։ Շնորհակալ եմ քո տված երջանկության, քո մեծ անգնահատելի հավատարմության եւ իհարկե անչափելի շատ մեծ սահմաններ չունեցող սիրո համար։ Եվ իրոք, ում էի մի կտոր հաց տվել։ Սիրում եմ քեզ։ Հարաբարակումներից մեկին կից գրել էր Դավիթ Աֆրիկյանը։ Դես քսույկի մասնակցությամբ հուզիչ ու ջերմ հոլովակը ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Դավիթ Աֆրիկյանը շատ հարցազրույցների չի մասնակցում, սակայն իր վերջին տված հարցազրույցներից մեկում նախոսել էր շատ թեմաների մասին, այդ թվում նաև թատրոնում չլինելու մասին։ Նա ասել էր. «Հետևյալը։ Ներքին ցավ եմ ապրում, որ զբաղվում եմ բիզնեսով, բայց ոչ թատրոնով։ Տարին է շարունակ օր ու գիշեր սովորել եմ, անցել եմ ճանապարհ, հենց թատրոնի դերասան դառնալու համար, բայց այսօր թատրոնում զբաղվածություն չունեմ»։ Արդեն քանի տարի է, ինչ թատրոնի հետ կապ չունեմ, նույնիսկ որպես հանդիսատես։ Սկսած Թատերական ինստիտուտից ամենտեղ, ամեն ինչ վատացել է։ Որոշ ժամանակ առաջ փորձում էի Բուհում ինչ-որ ներդրում անել։ Շուրջ 6 ամիս პარբերաբար եղել եմ այնտեղ։ Այդ ժամանակ էլ հասկացա, թե ինչքան բան է փոխվել դեպի վատը։ Բայց վստահեմ, տարիներ հետո դրական փոփոխություններ կլինեն։ Թատրոնը թղթախաղ խաղալու տեղ այլևս Չլինի։ Թատրոնի դերասանները կվարצאտրվեն այնքան, որ կարողանան նորմալ ապրել, բայց դա կլինի կարծում եմ այն ժամանակ, երբ ես 80 տարեկան պապիկ կլինեմ։ Նույն հartzazritsi ժամանակ Դավիթը նաև խոսել էր իր պիես գրելու մասին։ Նա նշել էր հետևյալը. Հիմա մարդիկ այլ ворակի ներկայացումներ են բեմադրում ու դիտում։ Չեխովն ասում էր. Թատրոն պիտի գնաս այնպես, ինչպես Եկեգեցի ես մտնում։ Հիմա թատրոն չէ, թադրոն է։ Այսօր ով մի քիչ ճանաչում եզրք բերում, որոշում է ստենդափ բեմադրել։ Նույնիսկ վերջերս աստանոթներիցս մեկն ինձ առաջարկում էր ստենդափ բեմադրել։ Ծիծաղով արձագանքեցի այդ առաջարկին։ Հասկանում եմ, մարդիկ ուզում են գումարային քիչ ներդրում անել, բայց շատ եկամուտ ունենալ։ Սակայն դա էլ կարելի է ինտելեկտուալ հումորների վրա կառուցել։ Համացածում հայկական ստենդափերի մի քանի տեսանյութ դիտել եմ, նկատել եմ, որ Շեշտը դնում են 18+ հումորների վրա։ Հիմա պիես եմ գրում։ Միգուցե հենց դրանով վերադառնամ թատրոն, բայց ոչ որպես դերասան, այլ որպես բեմադրիչ, բայց դա էլ չգիտեմ թե երբ կլինի։ Ես չեմ բացառում, որ հնարավոր է լինեն մարտիկ, ովքեր կապչուն են թատերական աշխարի հետ, բայց հրաշալի խաղում են։ Սակայն պետք է փաստեմ, նման մարդկանց ես դեռ չեմ հանդիպել։ Կարծում եմ, կոնը հիմնական գրականությունը պետք է կարդալ։ Իմանալ տեխնիկական որոշ ներբություններ, իսկ դա միայն համարասարանական կրթության بە հնարավոր։ Գիտեք, ես զգացել եմ, թե ինչու մասնագիտությամ դերասանների փոխարեն այլ մարդկանց են ընդգրկում հերոստանախագծերում։ Մասնագիտությամ դերասանները թելադրում են իրենց պահանջները, թե դե դերի հետ կապված եւ դե ֆինանսական առումով։ Դավիթը նաեւ հավելեց հետեւյալը. դերասանների մեջ պիտի զարգանա ամեն դերի չհամաձայնելու մշակույթը։ Al Pacino-ն մի անգամ ասել է, որ այնքան առաջարկներ է emerge լ, որքան շատ դերասաններ նույնիսկ channel-ը ստացել։ Մարտիկ, քես շատ տեսնելուց հոգնելու են, ծանծրանալու են, դու դառնալու ես սովորական։ Հիմա հայ շատ դերասաններ կան, որոնց ովև է նախագծում տեսնելիս մտածում ենք, նախագիծը հաստատ լավ ворակի է։ Դերասանով նախագիծը çapելը շատ լավ հանգամանք է։ Անկեղծացածել էր դերասանը Դավիթն իր հարցազրույցներից մեկում նաև խոսել էր Instagram-ian Edge-ի եւ սոցիալական ակտիվության մասին։ Տեսակով ոմաճկոտ մարթը հիմա դրսում տեսնում են, ճանաչում են, լուսանկարվել են ուզում։ Կաշկանդվում եմ, որ կարող է մի բան այնպես ճանել։ Ինձ ավելի հաճելի է երբ չեն նայում ու չեն ճանաչում ինձ։ Գիտեմ, որ դերասանների մեծ մասը լրիվ հակառակ տեսակ է դնունի, բայց ես այդպեսինն եմ։ Հատուկ ոչինչ չեմ անում։ Instagram-ի edge-is հետևորդներն ավելացնելու համար շատ են գրում, որ կարող են 10000-երով ավելացնել, բայց դա ինձ պետք չէ։ Իմ հետևորդների քանակից իմ կյանքում ոչինչ չի փոխվի։ Եթե ինչ-որ մեկին հաճելի է image-ը, թող հետևի, բայց հավանումների կեղծ հետևորդների կարիք ես չունեմ։ Edge-ումս նկարներ շատ դժվարությամբ եմ տեղադրում։ Պետք է երկար մտածեմ, լավ ուսումնասիրեմ, ընկերներս միշտ կտակակում են այդ առիթով անկեղծացել էր Դավիթ աֆրիկյանը Դավիթը նաև արդարացել էր այն հարցին թե ինչով է զբաղվում աշխատանքային դաթարների առանքում դաթարի շրջանում փորձել եմ զբաղվել ֆիլմերի պրոդյուսինգով 2012-13 թվականներին նկարահանվեց հանի մանի տրագիկոմեդիան որի փոխտնորենն էի հայաստանում այն միայն փակ դիտում ունեցավ հուսամ առաջիկայում մեծ էկրաններ կբարձրանա որով հետեվի սկապես տարբերվող ֆիլմ է։ Կանադայում Փարատոնի է մասնակցել ու լավագույն մրցանակի արժանացել։ Ինձ այդ ընթացքում առաջարկում էին նաև ռեստորանի մենեջեր աշխատել, շատ բարձր աշխատավարձով, նույնիսկ փորձաշրջան անցա։ Բայց հասկացա, որ ի՞նչ է, պարզապես ուզում էին աշխատել։ Հաճելի չեր այն վիճակը, որ պետք է ծնողներիցս զուգում արվեցնեի։ Այժմ են, եթե պետք լինի բանվորություն էլ կանեմ, բայց ամերիկյան ժպիտով ու Օստայացայինով մենեջերների աշխատանքը իմը չէ, անկեղծացել էր Դավիթը։ Դավիթը նաև խոսել էր սցենար գրելու մասին։ Սցենարս սկսել եմ գրել ուսանողական տարիներին, կուրսընկերոջս հետ 2007 թվականին Սարսափ ֆիլմի սցենար էինք գրել, որը առաջինը կլիներ Հայաստանում, բայց մեկ էլ փողոցում տեսանք առաջին Սարսափ ֆիլմի պոստերը ու հրաժարվեցինք այդ մտքից։ Այժմ նոր սցենարի վրա եմ աշխատում։ Կատագերգությունը որը տարբերվում է եղածներից։ Առաջնորդվել եմ ամերիկյան կոմեդիայի ստեղծման սկզբունքներով, գրքեր կան, որ խորուրդ կտամ հայ սցենարիստերին կարդալ։ Դրանցում բացատրվում է, թե ծիծաղից հետո քանի րոպե պետք է թողնես հանդիսատեսը հանգստացնի մկանները, նոր կրկին նրանց ի ցաղ պարքևես։ Կամ էլ ի՞նչ կարքի հումոր մատուցես ու հասնես գագաթնակետին։ Հուսամ Այս աշնանը կկարողանամ նկարել ֆիլմը,es քանի որ այժմ աշխատանքներ են տարվում պրոդյուսերների եւ հովանավորների հետ։ Ժամանակին պրոդյուսերներից մեկը ցանկություն էր հայտնել գնել այս սցենարը, բայց չեմ վաճառում, որովհետեւ չգիտեմ, հետո էլի կկարողանամ գրել, թե ոչ։ Անկեղծացածել էր Դավիթ, աֆրիկյանը։ The Sky Star News-ն այս հոլովակի համար այսքանները առանձնացրել